Ողջույն, խոսելու ենք Էջմիածնի Վաղարշապատ խոշորացված համայնքի ընտրությունների մասին։ Եվ դուք հիշում եք, որ Գյումրիից հետո ես ասում եի, որ պետք չէ Գյումրի օրինակը փորձել կիրառել Էջմիածնում, Վաղարշապատում, որովհետև այն չի գործելու եւ Նիկոլ Փաշինյանը դասեր է քաղել։ Հիմա ուզում եմ բացատրել ձեզ, թե ինչ է արել Նիկոլ Փաշինյանը, ինչպիսի դասեր է քաղել։ Ուրեմն Գյումրի ընտրություններից հետո Նիկոլ Փաշինյանը համոզվել է կամ համոզել են, լավ, Վաղարշապատի իր թիմակիցները։ Ես լսել էի, որ Արգիշտի Մեխակյանը դասեր է քաղել Սարիկի փորձից, Սարիկ Մինասյանի փորձից եւ փորձում է իր ընտրությունները կազմակերպել այնպես, որ լինի մեծամասնական ընտրակարգի ապաքաղաքական համատեքստում։ Ի՞նչ է դա նշանակում։ Որ պետք է ընտրությունները չքաղաքականացնել, չգան ՔՊ-ից ելույթներ ունենան, Նիկոլ Փաշինյանը չգա ելույթ ունենա, քաղաքացիական պայմանագրի այդ դոզան նվազեցվի եւ լինի, որ ժողովուրդ ջան, ես ձեր գյուղի, ես ձեր քաղաքի, ես ձեր այս տարածքի, ես ձեր հողու ջրի տղեն եմ, ինձ ընտրեք, ես լավ տղա եմ, մի նայեք ընդեղով ա Նիկոլը եւ այլն եւ այլն։ Սա հին հանրապետական մեթոդաբանություն է, սրա մասին մենք կխոսենք։ Բայց ամենաառաջի բան, որ Նիկոլ Փաշինյանը արել է ընտրությունների հետ կապված, դա gerrymandering-ն է։ Սա Միացյալ Նահանգներում է այս փորձը կիրառվել, երբ որ ընտրական տարածքները կտրտվում են եւ միացվում տարբեր տեղերի, որպեսզի որևէ ուժի թեկնածուին նախապատվություն տրվի, նրա հնարավորությունները մեծանան։ Ուրեմն ընտրություններից առաջ ինչ է արվում։ Վաղարշապատ համայնքը խոշորացվում է Խոյ համայնքի հետ։ Այսինքն սկզբից ընտրական քարտեզ է որոշում Նիկոլ Փաշինյանը, թե ինչպիսին է լինելու ընտրական քարտեզ։ Ուրեմն նայում ենք Խոյ խոշորացված համայնք։ Բնակչությունը 32 359։ Համայնքի մեջ են մտնում նախկին գյուղեր, պատկերացրեք, որ նախկինում դրանք գյուղեր են եղել, էլի, հիմա նայենք։ Աղավնատուն գյուղ, Ամբերդ գյուղ, Այգեշատ գյուղ, Արագած գյուղ, Արշալույս գյուղ, Դաշտ գյուղ, Դողս գյուղ, Լեռնամերձ գյուղ, Ծաղկալանջ գյուղ, Ծաղկունք գյուղ, Ծիածան գյուղ, Հայթաղ գյուղ, Հովտամեջ գյուղ, Մոնթեավան գյուղ, Մրգատան գյուղ, Շահումյան գյուղ եւ թվով 16 գյուղ, այսինքն թվով 16 բնակավայր Նիկոլ Փաշինյանը սկզբից միացնում է Էջմիածին ընտրական էլեկտորալ քարտեզին 16 գյուղ։ Հետո միացնում է նաև Ոսկեհատը, որքան հասկանում եմ, երկու բնակավայր էլ են տեղ, այսինքն անում է 18։ Ընտրական տեղամասերը 47-ն են։ 47 ընտրական տեղամասերից 24-ն են Էջմիածին քաղաքում, հենց կոնկրետ Վաղարշապատում։ Մնացած, այսինքն դոմինանտ, մնացած ավելի շատ տեղամասերը գյուղերում են։ Ո՞վ է Արգիշտի Մեխակյանը։ Խոյ խոշորացված համայնքի ղեկավար 2021 թվականից։ Ո՞վ է նշանակել այս բոլոր իմ թվարկած գյուղերի լիազոր ներկայացուցիչներին, այսինքն գյուղապետերին։ Հիմա գիտեք, գյուղապետը, ընդհանրապես բնակավայրի ղեկավարը ինքը չի ընտրվում, ինքը նշանակում է, խոշորացված համայնքի ղեկավարը նշանակում է, այդ մարդը աշխատում է։ Հիմա այս մարդիկ, այս մարդկանց մի մասը, գերակշռող մասը ներգրավում են ավագանու ցուցակի կազմում, յուրաքանչյուրն իր գյուղում ասում է՝ ինձ ես ընտրում, ինչ Նիկոլ, ինձ պետք է ընտրես։ Ես լավ տղա եմ, ինձ հարգում եք, ես քան գործ արել եմ, կառավարությունից փողը բերել եմ, էս արել եմ, էն արել եմ, համայնքի խոշորացած համայնքը, բան, ժողովուրդն ասում է, այ ախպեր ջան, հա ցավդ է տանեմ, բան, եւ այդտեղ սկսում են մեծ էլեկտորալ ռեսուրս գեներացնել եւ ընտրող բերել, այսինքն ընտրողին բերել տեղամաս, որը իրանց ընտրողն է։ Եւ հաջորդ բան, այսինքն առաջի բանը արձանագրում է, որ Նիկոլ Փաշինյանը փոխում է ընտրական քարտեզը եւ միացնում է գյուղեր, այսինքն քարտեզի հիման վրա որոշվում է թեկնածու։ Սկզբից քարտեզն են որոշում, որ այս քարտեզով են գանում, այս քարտեզում ով է ուժեղ, այս թեկնածուն, որտեւ Խոյ համայնքի ղեկավարն է, բերում են դարձնում են Խոյ համայնքի ղեկավարին Էջմիածինում ԺՊ։ Այսինքն Վաղարշապատ քաղաքում դառնում է ինքը ԺՊ եւ շատ հանգիստ սկսում է քարոզարշավ իրականացնել։ Այսինքն իր ձեռքում է Վաղարշապատի ռեսուրսները եւ 18 բնակավայրերի ռեսուրսները նրանց լիազոր ներկայացուցիչներով, ովքեր ներգրավում են ավագանիում։ Հաջորդ կոնցեպտը, ինչ է անում Նիկոլ Փաշինյանը։ Պարզ է, ատամները կրճտացրել է, բայց հանուն հաղթանակի արել է։ Նայեք։ Ցույց եմ ձեզ տալիս Սարիկ Մինասյանի էլեկտորալ բուկլետը։ Նայեք, Սարիկ Մինասյան, այս ոնց անենք, որ լավ երևա, Սարիկ Մինասյան։ Երևում է կորով։ Մի րոպե, մի րոպե, սա շատ կարևոր հանգամանք է, սիրելի հայրենակիցներ։ Նայեք, Սարիկը Մինասյան ունի այս ձևի պլակատ, բաներ։ Ոնց հետ բերեմ, որ երևա։ Կարող գտնել իրան, այս բաները կարող եք դուք գտնել նաև Facebook-ում, չգիտեմ, Google-ը կգտնեք։ Այստեղ գրված է քաղաքացիական պայմանագիր, Սարիկ Մինասյան, քաղաքացիական պայմանագրի լոգոն է, ձեռքերը մարտի 30-ին վերևում քվեաթերթիկ համար 1, հեսա այստեղ, եւ տեղական ինքնակառավարման ընտրություններ։ Այսինքն Սարիկ Մինասյանը գրել է, որ ես քաղաքացիական պայմանագրի թեկնածուն եմ, չէ, ցույց է տվել իր բաների վրա, եւ որից հետո Նիկոլ Փաշինյանը նաև ընտրությունների ժամանակ ընտրարշավի ժամանակ գնացել է, ուրա, ուրա Նիկոլ Փաշինյանը։ Ես ուզում եմ արձանագրենք, թե ապօրինի գույքի վերադարձի քանի ինստիտուտ կա այսօր Հայաստանի Հանրապետությունում։ Դրանցից մեկը քրեական գործերով գույքի բռնագանձման Այսինքն, համակարգն է։ Այդ համակարգով Նիկոլ Փաշինյանը գնացել է Գյումրի բռնագանձված եւ ու պետությանը եւ ապօրինի գույքի մասին ելույթ է ունենում։ Քաղաքական ելույթ ու սրում է ընտրարշավը, քաղաքականացնում է, որը բնականաբար Սարիկի բախտը դե вообще չի բերում, բացարձակապես։ Հետո գալիս է Արգիշտի Մեխակյանը, ասում է, պարոն վարչապետ, նայեք, Սարիկի բուկլետն է էլի, տեսեք, քաղաքացիական պայմանագիր գրված է։ Հետո գալիս է Սարիկը Մինասյան, չէ, Սարիկը արդեն կռվում է, գնում է դառնում է էլ ցանցի պետ, հետո գալիս է Արգիշտի Մեխակյանը եւ ասում է, իմ բուկլետը պետք է լինի այս սենց։ Արգիշտի Մեխակյանի բուկլետը նույնպես կարող եք գտնել, եթե չի երևում այստեղ։ Ինչ է այստեղ։ Ոչ մի տեղ չկա գրված քաղաքացիական պայմանագիր, գրված է 7, այսինքն Ժողովուրդ ջան, 7-ին ընտրեք, 7-ին, Նիկոլ, բան, չգիտեմ, 7, 7, դուք 7 եք ընտրում։ Գործ չունեք, Ղարաբաղ, Մարաբաղ, Արցախ, պատերազմ, մի տես բաներ քննարկեք։ Ընտրում եք 7-ը, եղավ, հա։ Ինքն 7 է գրած, բռունցքներն է դրած, այս բարևը քաղ պայմանագրի, նայեք, 7 բարև, տեսեք, հա, երևեց մոտիկացրեցի։ Ու քաղաքացիական պայմանագիր չկա, չկա քաղաքացիական պայմանագիր։ Ինչու է սա հին հանրապետական մեթոդաբանություն։ Ռեյտինգային ընտրակարգի ժամանակ հանրապետականի թեկնածուները, ժողովուրդ ջան, ինչ էին անում։ Ասում էին, ախպեր, Սերժ Սարգսյանին չեն սիրում։ Չի սիրում ժողովուրդ, արդեն 16-17 թիվն է։ Ինչ է պետք անել։ Այսինքն ՀՀԿ-ն հավաքում է 7000, թեկնածուն հավաքում է 14000։ Ոնց է լինում։ Դե թեկնածուն ասում է, ժողովուրդ ջան, ես եմ ձեր ժողովուրդ, ես ձեր ծոցի ժողովրդի ծոցից դուրս եկած մարդ եմ։ Հասկացանք չեք սիրում Սերժ Սարգսյանին։ Ինձ ընտրեք, այ ախպեր։ Ու տենց իրան էին ընտրում, եւ տենց հետո ձայնը գրում է Սերժ Սարգսյանին, ինչքան ուզում ես դու բացատրի ժողովրդին։ Հետ են գալիս մեր օրեր, հաջորդ ստրատեգիան, որ կիրառում է Նիկոլ Փաշինյանը, այսինքն ատամները կրճտածներով համաձայնում է, որ իր կուսակցության անունը չպիտի լինի, հանում են, միայն լոգո, միայն թիվ եւ լոգո, այսինքն Սարիկի սխալները չեն անում, ելույթներ չի լինելու, Նիկոլ Փաշինյանը չպետք է գա Վաղարշապատ ելույթ ունենա։ Ոչ մի ելույթ Վաղարշապատում։ Ինչու որտեվ գալիս է, քաղաքականացնում է, սրվում է, մարդիկ ելնում են տնից գնում են ընտրական տեղամաս, явկեն, բանը ռուսերեն եմ ասում, մասնակցություն ընտրությունների աճում է, իրա ռեյտինգ, իրա բանը, իրա ձայների թիվը իջնում է, այսինքն տոկոսային։ Եվ իրանց ինչա պետք շատ փոշի, եւ հիմա 14.8% ընդդիմադիր ձայները փոշիացել են այս տեղամասում։ Ինչու՞։ Դե ընդդիմադիրները չեն խոշորացել։ Առանձին առանձին, ասես իրանց դրոշները վեգալ է գնացել են, որ մենք գնում ենք հաղթենք են։ Ես Գյումրիից հետո ասել եմ, որ մի արեք, իրանք էլի արել են։ Այսինքն ինչ է արել։ Փաշինյանը դասեր է քաղել, ժողովուրդ ջան, ինքը ճկուն է։ Ինքը ճկուն է, ընդդիմությունը չէ, ընդդիմությունը չէ, ընդդիմությունը ճկուն չի, եւ այս պարագայում տեղի ա ունեցել այս հաղթանակը, եւ այս հաղթանակը կարելի է ասել, հա, հաղթել են, բայց բացատրում են ոնց են հաղթել։ Քարտեզը փոխել են ընտրական, ընտրական քարտեզի հիման վրա դրել են թեկնածու, զվուկը քաղաքական իջացրել են, այսինքն ձայնը, որ Նիկոլը ելույթ չի ունենում, ոչ ոք պես չի գնում ելույթներ ունենում, բան, հաղթելուց հետո կարակ գաք են որ Ալենը լայվեր անում, նայեք ոնց են կրե, բան, ասենք Ալենը կարող նրան դե ելույթ ունենար, ասեր, ընտրեք Ագիշտի Մեխակյանին, պարզա նվազելու էր ձայները։ Բնականաբար չեն թողել գնա եւ չեն գնացել եւ այդ հարցը լուծվել է, այսինքն որոշվել է, որ ատամներները կրճտացնելով, ախպեր ջան, Գյումրի նման մի եկեք ստե ելույթներ ունեցեք։ Ящик առ ящик, Range Rover առ Range Rover հետ կբերենք, բան, այդ ելույթները մի ունեցեք, ապե, մի եկեք Վաղարշապատ, դրա մասին ելույթ ունեցեք։ Արգիշտի Մեխակյանը բնականաբար այդ համայնքում 4 տարի աշխատել է, Խոյ համայնքում, իր վստահելի թիմով, մարդը պետական բյուջեի ծրագրերն արել է, բնականաբար ունի իր էլեկտորատը այնտեղ, եւ այդ էլեկտորատը բերեք գումարել Էջմիածին քաղաքին եւ արել։ Այսինքն նույն բանը անեին Գյումրիում, Գյումրիի վիճակը տենց չէր լինի։ Այսինքն Սարեկ Մինասյանը ավելի շատ ձայն կտաներ։ Բայց այդ սխալներից մարդիկ դասեր են քաղել։ Ինչ դասեր է քաղել ընդդիմությունը, էս է հարցը։ Ինչ դասեր է քաղում ընդդիմությունը։ Հիմա բնականաբար ես այս ամեն ինչի մասին, տեսեք, ընդդիմությունը կարող է նաև չհամաձայնվել այս ընտրություններին մասնակցել։ Ի սկզբանե ասել, սիրելի հայրենակիցներ, պարոն վարչապետ, հարգարժան ընդդիմադիրներ, ընտրական քարտեզը փոխվել է, մենք չենք մասնակցելու այս անարդար խաղին։ Ոնց որ գնաս բիլիարդ խաղալու, բան անեն, այդ շարերը հանեն, ասեն դե արի խաղանք։ Տենց կլինի։ Տենց կլինի։ Ոնց եք էլի այդ խաղի մեջ մտնում։ Եվ ընդդիմությունը համաձայնվել է մտել այդ խաղի մեջ, արձանագրել այն ինչ որ կա, էսա։ Էսա տեղի ունեցել, ժողովուրդ ջան։ Սրանից պետք չի ինչ որ վայ, վույ, հայ, բուդուլ, ես իմ ինչ հետևություններ անել, որովհետև պարզ բացատրում եմ, ցույց եմ տալի ոնց են ընտրությունները անցկացրել, ոնց են հաղթել։ Ես որ ասում եմ ընտրությունները կեղծում են, մինչև ընտրությունների օրը Դրա համար եմ ասում, մինչև ընտրությունների օրն է այդ ամեն ինչ տեղի ունենում։ Ընտրությունների օրը ոչ մի բան, ոչ մեկ տրցակ չի լցնում քվեատուփը, ոչ մեկ չի փող բաժանում ընտրական տեղամասի առաջ, չի լինում այդ բաները, որովհետև մինչև ընտրությունները տեխնոլոգիաները գործում են, աշխատեցվում են։ Որտեղ ոնց հարմար է, տենց անում են, դասեր քաղելով գնում են։ Հիմա ընդդիմությունը պետք է դասեր քաղի սրանից եւ պարլամենտական ընտրություններին չմասնակցի էշելոնավորված, որպեսզի այս 14.5, 14.8% ձայնը փոշիացվել է, պարլամենտական ընտրություններին կարող է փոշիացվել մինչև 25% ձայն։ Ինչ որ ես հիմա տեսնում եմ, որ կատարվում է։ Հետեւաբար, որպեսզի այդ ձայները չփոշիացվեն, պետք է տեղի ունենան խոշորացումներ, ինչի մասին մենք խոսել ենք։ Բայց ինչպես ասում են, այդ մասին արդեն հաջորդ դասին կխոսենք ապագայում։ Խնդրում եմ արձագանքեք մեկնաբանություններում, ձեր կարծիքը գրեք, արտահայտվեք, եւ մենք կշարունակենք ձեզ ցույց տալ այն ճանապարհը, որով պետք է Նիկոլ Փաշինյանը 2026 թվականին չլինի Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Մարդիկ հիմա կզարմանան Վաղարշապատից հետո։ Հնարավոր է այդպես։ Այո, հնարավոր է։ Լավ մնացեք։ Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։